Սիմոնյան, քվորումի բացակայությունը եւ Փաշինյանը եկել է բյուջեի քննարկման, ինչով եք պայմանավորում։ Անդրադառնա որ այսօր այս վերջի 5 տարիների ընթացքում ազգային ժողովի իշխող խմբակցությունը մենակ ապահովում է ազգային ժողովի ամբողջ աշխատանքը։ Ընդդիմադիր ներկայացուցիչները գրեթե նիստերին չեն գալիս կամ գալիս են մի քանի հոգով, երբ որ իրանք ելույթ են ունենում, իսկ նաև չեն մասնակցում միջազգային եւ մենք մի ձեռքով միջազգային հարթակ ենք ուղարկում, մյուս ձեռքով քվորում ենք ապահովում եւ ընդամենը 10 րոպե ուշացում ա եղել որոշ падգամավորներ, մենք նաեւ շատ падգամավորներ ենք առնվազն, որոնք նոր բալիկ ունեն, փոքր բալիկ չէ, 3-4 падգամավոր ունենք, որոնք նորածին բալիկներ ունեն եւ բնական է մի անձնի, այսպես ասած, աշխատանքը փորձում ենք ապահովել եւ կարա տենց բաների 10 րոպե շնորհիվ Փաշինյանը ինչ-որ դժգոհում է, ինչ էր ասում։ Այո, ճանանում էր, որ մենք այս պահին չենք կարողացել ապահովել։ Հովիկ Աղազարյանը կարծես թե եւ Հակոբ Ասլանյանը դահլիճում են եւ չգրանցվեց։ Դե ասացի, դա իրանց քաղաքական աստղային ժամն էր, որ իրանք ինչ-որ ձևով կարևորվեցին եւ իրենց երկու ձայնը չգրանցվեցին, որպեսզի քվորում չլինեն, իրանց հետագա քաղաքական հաղթանակներ են մաղթում։ Այսինքն ներքիմային խնդիր չկա, որ Կանեջան, գուցե միտումնավոր ասում 4 մայր ունենք, որոնք երեխա ունեն նորածին։ Տիկին Դավոյանը հիմա ստեղ չի բալիկ ունի, Մարիամ Պողոսյանը բջուր բալիկ ունի, Տիկին Տիգրանյանը բալիկ ունի, եւ ասում եմ մենք բանով է, այտենց աստվածաշնչային բան կա, 5 հոգու ազգային ժողով ենք սպասարկում, միևնույն ժամանակ ունենք մարդիկ, որոնք որ գործողման են, պարոն Ռուբինյանը գործողման է, էլի մարդիկ կան 2-3 հոգի գործողման են, եւ բնական է, մի հոգի եթե հանկարծ մարդ ես ուշանում է խցանման պատճառով, երեխայի պատճառով կարող է sense բան լինի եւ 10 հոգի եկել է խորհրդարանը, ճիշտ հասկացա, ել չի վերադառնալու է, ճաշում չի վերա, իհարկե վերադառնալու է, գործ կար, հանդիպում կար, վարչապետը ասեց, որ քիչ անց կվերադառնա։ Երեկել նույն պատմությունը կրկնվեց, Անդրանիկ Քոչարյանը դահլիճում չէր, հայտարարվեց, որ իր ելույթներ չնկատեն, Փաշինյանը նորից բարկացավ, նորից հեռացավ։ Տեսեք, ազգային ժողովի աշխատանքների մեջ տեխնիկական բազմաթիվ խնդիրներ են լինում։ Պատգամավորները հաճախ տեղերով փոխվում են։ Հաճախ տեղերով փոխվելու ժամանակ պատգամավոր տեսնում որ ենթադրենք ինքը 11-րդն է, մի հոգի իր ելույթը հանում է, մեկ էլ հայտնվում է ինքը 9-րդ տեղում եւ այդտեղ կարող է դուրս գալ, բայց այն ինչ որ միտումը որ դուք ասում եք, ինչ որ դեմարշ կամ ինչ որ իհարկե այդպես բան չկա, չի կարա լինի, ինչի հիման վրա կամ խիբտի տենց լինի։ Չկա տենց։ Պարոն Սիմոնյան, այսօրվա ինմենի ոդքասթի հաղորդավարների ձերբակալության հետ կապված եւ ըստ լուրերի ձեր մամուլի խոսնակները հաստատել, որ դուք եք ըստ էության այդ հաղորդումը տվել։ Ես չեմ կարծում, որ մենակ իմ հաղորդման հիման վրա է, վստահ եմ, որ այնտեղ ուրիշ առիթներ եւ պատճառներ կլինեն, բայց այո, ես հաղորդում եմ ներկայացրել եւ լրիվ տրամաբանական եմ համարում, այսինքն եթե սպառնալիքը հնչում, ես ինչ պետք է անեմ կամ այն խուլիգանությունը, որ իրենք իրենց թույլ են տալիս եթերով կամ մարդկանց անձնական կյանք, ընտանիք, անկողին մտնելու պարագայում, բոլոր այն մարդիկ, ովքեր փորձում են պաշտպանել, արդարացնել այդ մարդկանց, ես առաջարկում եմ պատկերացնել մի իրավիճակ, երբ որ ես իմ հեռախոսը վերցնեմ եւ կմտնեմ եւ կխոսեմ օրինակ իրանց սեռական կյանքից, իրանց ընտանիքի, իրանց անդամներին, ամեն օր սեռական հայհոյանքներ կհնչեցնեմ իրենց հասցեներին եւ կսպառնամ, որ ես իրենց հետ հաշվի հարդար եմ տեսնելու եւ առաջարկում եմ իրենք դրանից հետո դրական էմոցիաներով եւ չդիմեն ոստիկանություն եւ ինչ որ ձևերով փորձեն այդ հարցը լուծեն։ Հարգելիներս, ես ինչպես հասկացա, դուք եք ինչ-որ, եթե սխալվում եմ, ուղղակի ես տենց ուշադրություն չեմ հետևել, դուք եք իրենց ինչ-որ որակում տվել, որից հետո սկսվել է այդ փոխադարձ Շատ սխալ գիտեք։ Այո, սխալ գիտեք։ Ես իրենց հաղորդումը չեմ նայում։ Իմ մասով սղագրությունը գալիս է, այն մասը, որ հայց ներկայացնելու համար ուղարկում են քաղաքացիական դատարան, այն մասը, որ քրեական տարապարունակում ուղարկում է այնտեղ։ Ինչ վերաբերում է իմ որակումներին, ազատ են թող դիմեն դատարան, ես երբևիցե որևիցե մեկի հասցեին սեռական բնույթի հայհոյանքներ չեմ հնչեցնում, ես որևիցե մեկի անկողին չեմ մտնում Կարինե ջան,
ոչ նախկին նախագաների անկողին, ոչ իրենց ընտանիքի անդամների, ոչ իրենց մահացած ներողություն, ոչ իրենց մահացածների գերեզմանների մասին չեմ խոսում։ Ես զարմանում եմ, որ իրավապահները շուտ չէին այս խուլիգանական բանին արձագանք տալիս եւ նորից եմ ասում, են բոլոր մարդիկ, ովքեր որ կփորձեն եւ կուզենան արդարացնել, թող իրենց վրա վերցնեն այն բաները, որոնք որ այդ երկու երիտասարդը իրենց թույլ են տվել, սկսած սպառնալիքից։ Օրեր առաջ Աբովյան քաղաքում երիտասարդ տղայի դանակը հարեցին։ Մի տղան, որ դանակահարվեց, մահացավ, մյուս տղան իր կյանքը կործանեց եւ գնաց բանդ, կդատվի եւ բան կանի։ Այսինքն ուզում հասկանամ, մենք ինչ հասարակություն ենք ուզում ձևավորենք, որտեղ որ իրար վիրավորելը, ստորացնելը եւ ռազմորկեք անելը պետքա տեղ ունենան, ոչ դրանով պետքա զբաղվեն իրավաբանները եւ զբաղվել են։ Շնորհակալություն։ Բայց այդ անկողին մտնելը, որ ասում եք, չեք կարծում, որ ամեն դեպքում դա սկսել է վարչապետի մակարդակով, երբ նա այդ Լսեք, ոչ, չի սկսվել դրանից, մեկ։ Երկրորդը մի բանա, երբ որ դու ինչ որ խոսում ես անձնական կյանքի մասին հոգևորականի եւ ասում ես, որ ուղղակի նա խախտում է իր հոգևոր երթումը եւ մեկ այլ բան է, երբ որ դու սկսում ես քննարկել որևիցե մեկի սեռական կյանքը։ Դա մեկ։ Երկրորդ, ես կրկնեցի, կարևոր, ամենակարևորը խոսակցությունից զատ, էմոցիայից զատ, վիրավորանք եւ զրպարտությունից զատ կա քրեական բաղադրիչ, երբ որ դու մեկին սպառնում ես։ Խոսքը դրա մասին է։ Եվ նորից եմ ասում, այո, օրենքով բոլորը պատժվելու են, ովքեր որ խուլիգանություն կանեն, սպառնալիքներ կհնչեցնեն, հարգելիներս, ոչ մի զարմանալու բան չկա ու մի զարմացեք։ Մենք այլ հասարակարգ ենք ունենալու, մենք իրար չենք դանակահարելու, իրար չենք այդ տղաների պատմության պատճառը եղել է մեկը այդ քրեական ենթամշակույթով ապրելը, մեկը մյուսին ստորացնելը եւ երբ որ մեկը մյուսին ստորացնում է բանել, որոշում են իրանք հաշվեհարդար գտնեն, մեկը մյուսին վիրավորում է, դանակը վերցնում են, գնում են կանգառու իրար տեսնում են եւ դանակահարում են, այդ որ տենց վրթովվում էիք բոլորդ, ասում էիք, որ այս ինչ դեպք կա, հանցագործությունների շարքը մեծացել է եւ այլ, այս արդարացնելու հետևանք է։ Ես կոչ եմ անում բոլոր այն մարդկանց, ովքեր որ ենթարկվում են նման բաների, դիմել իրավապահներին։ Ես չի կարող չդիմել եւ դիմելու եմ եւ դիմել եմ լավ եմ արել, բայց ինչ պետք է անել։ Սրանցմանյան, շնորհավորում եմ, ձեր գործն է, ձեր խնդիրն է։